ՀՀ-ում նյութեր են նախապատրաստվում Բադեն-Բադեն Սերսարքսյանի այցերի հետ կապված հաղորդման հիման վրա azatutyun.am Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի կողմից աշտոնավարման ընդհացքում Գերմանական Բադեն-Բադեն այցելելու այդ թրիչքների նպատակն ու պետական միջոցների հնարավոր վատնումը ցույցելու նպատակով հաղորդում է ներկայացվել գլխավոր դատախազություն, այս մասին ազատությունը հայտնում են Գերատեսչությունից առանց նշելու թե ով է նման հաղորդում ներկայացրել։ Ավելի վաղ իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի համակարգող Դանիել Իոնիսյանն էր հայտարարել, որ երրորդ նախագահի Բադեն-Բադեն այցերի վերաբերյալ Փաստեյի դուգման հարթակյուս օմնաս քան պաշտոնական դիրքն օգտագործելով յուրացում կամ վատնուն կատարելու պաշտոնական լիազորություններն ածնելու հոդվածներով գլխավոր տվյալահաշվությունից հաղորդումն ուղարկվել է հատուկ քնչական ծառայություն, որտեղ է տեղեկացնում են որ այդ հաղորդման հիմն առը նյութերն նախապատրաստվում։ Տոնգրալուս Արած Չմորանաս Սիսակովի Պողոթայովիչն էս այսօրվա արած ղորցի համար արկեվադրում ստանած քաղաքական պապայտ կողմից, բայց Հայկ Մովսեսյան Հայկ Մովսեսյանը գրում է այսօր քորթարանական չեփազրույցի ընթացքում Սերյան Օհանյանը հայտարարում է, թե իշխանության մոտ լավ ստացվում է Եռաբլուրուն թատերական տեսարան ձևավորել, քան撒հման ամրապնդել եւս մեկ անգամ կոչ եմ անում, այսինքն ձես ու ձերպես մտածողներին հորդորում եմ չփորձեք ձեր քաղաքական պապայի աչքին բարձեցնելու համար շահարկել Եռաբլուրը եւ այնտեղ հangkչող մեր հերոսների անունները։ Լավ կլիներ ղեկավարիդ հարցնել թե ինչու Եռաբլուրում մեր հերոսների համար արված պատարակին չխաչակնկվեց ու որ էլի կարևոր մի հար որ է թ մնաց նույն አልբանացին։ Ինչ վերաբերում է դիրքերը ամրապնդելուն, եթե չգիտեք, ուրեմն արվում է ամեն ինչ, իզկ դուք լինելով նախին նախարար ու լավ գիտակցելով, թե ձեր արած արտահայտությունները ինչ հետևանք կարող են ունենալ հայաստանի համար, միևնույն է դա շարունակում է կանել։ Դեղյակը կառուցելու ժամանակ ինչու չէի հիշում սահմանամրացնելը բանակը, երբ թալանում էր, թալանում էինք, ինչու չէիք հիշում սահմանամրացնելը, իսկ այժմ եկել եվ խոսում եք սահմանների ամրությունից, Սերյան Օհանյան, դուք խոսում եք իշահ հակարակ բայց ապարքեվատրում ստանաց ծափահարություն քաղաքական պապայի կողմից սակայն միշներատուն հասնելը մի փա հասնել աչքն այես լավ իմացի դեղյակը tv-կա բոլոր այն մարտիկ ովքեր թալանել են բանակը եւ հարստացել բանակը եւ զինվորի հաշվին պատասխանատվությանն ենթարկվելու եւ պատժվելու են օրենքի ամբողջ խստությամբ խորհորդացեք քիչ է մնացել ժամն է գալու ձեր հատուցման Ռեգինա դե Պարազյանն իր Facebook-յան էջում գրում է. «Մինչդեռ вороշ ստահակներ կասկածի տակ են դնում Հայաստանի անկախությունը եւ խույս տալիս պատասխանել ՀՀ անկախությանը վերաբերող ցանկացած հարցի եւ տնջում են իրենց stderr եւ իրենց հետույքները պահող երկրին հաջոյանալ եւ իրենց թիմերով պատրաստվում են հրապարակում հավակվելուն եւ հայրենասեր հայրենանվեր խաղալուն»։ Այդ նույն ժամանակ Հայաստանի շուրջ տարածաշրջանում երկար կարևոր իդադարցություններ են տեղի ունենալու, որի արդյունքում մենք կամ կշահենք կամ հակառակը, ինչպես հասկացա Իրանը ցուլչի տավ որ Ադր Վերհանդրում եմ, որ ça կարող է լինել երրորդ համաշխարհային պատերազմի սկիզբը Իրանից շանփես վախեցող Ադրբեջանը երբեք չի հանդգնի մենակով Իրանի դեմ դուրս գալ Հայաստանի դեմ էլ դուրս չեր գա եթե չլիներ իր եղբայր պետությունների թևերն ու թիկունքը Իդեպ այդ պետություններից մեկին եղբայր են կանվանում եւ ինքնալ ճանասիրաբար ཐակցնում էր մեծ խորտ լինելու փաստը ոչ վերջերս երբ արդեն ոչինչ չուներ ཐակցնելու եւ կտերտալու ցանկությունել չուներ քանի որ թույլացած Հայաստանի վրա իշխելը հեշտիցել հեշտեր թվում իր համար Կ Թուրքիան, որը Թุลճիտա փոքր եղբորը նեղացնեն։ Դե այդ պատերվակով է միջքի թմցնում այնտեղ, որտեղ պետք է երկուսի պայքարը լինի եւ միջը նայեք նախապես պլանավորված, բայց հանկարծակի շատերի սիրելի եւ ճաշտելի ամերիկան կարծում եմ ՆԱՏՕ-ի անդամակից Թուրքիայի Թասիբին անպայման կկանգնի եւ օկնության ձեռքով կգա իրեն եւս խանգարող Իրանին ճնշելու, իսկ Ռուսաստանի մասին դեռ լռում եմ։ Իրանը կգործան ինչպես միշտ, շատ-շատ լավ մշակված եւ հաշվարկով, բայց լիահույս եմ, որ Իրանից եւ Հայաստան համար սա բացառիկ առիթ է ամերիկային հաջողանալու համար մինչև 2023 թվականը կամ հենց 2023 թվականին կարևոր պատմական իրադարձություններ միգուցե տեղի ունենան մի եւ մենք եթե ժամանակին զսպենք մեր երկիրը քանդող եւ ճշտամուհի հետ բասերով հաղորդակցվող ներքին դավաճաններին, ապա ամեն բան կարող է լինել մեր օգտին, իսկ մենք ասելով նկատի ունեմ շեգովրթին, ժողովրդը աջակցելով եւ ինֆորմացնելով պատկան մարմիններին ամեն մի դավաճանի դավաճանական գործողությունների մասին կամ կոռուպցիոն պլանների մասին շատ մեծ օգուտ տված կլինի պ դարը վաս շատ ճիշտ քայլեր է կատարում եւ կարեւորը մտածված եւ իհեճուկս պրովոկատոր սրիկաների թաքացտնանալով էժանագին մանիպուլյացիաների վրա առաջ է գնում դեպի ապագա ախրես սպառված կատեգորիաները չեն կարողանում հասկանան որ գրիգոր ֆնդիկյան Գրիգոր Ֆնդիկյանը գրում է. «Ավակ Ալիևը միջահել ունի իր ձերքի տակ մեծածած ով ժամանակին مەղրին ուզում էր նվիրել Ադրբեջանին, Կդ թե ում կյանքի գնով եւ ինչպես مەղրին մնաց Հայաստանի հարապետությանը, կարծում եմ դա բոլորըս գիտենք։ Հիմա էլ այդ նույն նախին յերիտասարը իրեն իրավունքի վերապահում հրավիրել ասուլիստներ եւ Ղարաբաղի մասին խոսել Կոչյանում հայ գեներալներին դուրս գան իշխանությունների դեմ այն նույն գեներալներին, ում ուսադիրները ինքը եւ կրծեր Ալիևի ձերքի տակ մնացած իրենքերնե շ լինի գեներալ թե հասարակ քաղաքացի, լինի բամվորթ ե բիզնեսմեն ոչ մի գիտակից եւ հայրենասեր մարդ, չի փոխի ոչ մի ուսադինները, ոչ մի միլիոնները, ոչ էլ կվաճարի իր խիղճը եւ պատիվը ինչպես ցուկ, որ ոչ թե վաճառեցիք, այլ հանձնեցիք, նորից եմ կրկնում խոսքս վերաբերում է գիտակից հայրենակիցներին։ Ականջներից մի մեծ օղարեք վերջացավ այլևս։ Թุลչենք տալու ձեր ազգադավ ծրագրերը իրականացնենք եւ ժողովրդի աչքին չփորձեք լավ տղա խաղալ։ Այստեղի իբրև Ալիևին հաթաթան Ողջ մի այն հաթաթաթը ողջեք, այլև փոքրիկ շունիկի հաճոցից կփախչեք։ Փայլակը ռուսյաններ Facebook-յան էջում գրում է Ղարաբաղա-դաշնակցական ընդիմադիր խունտայի կոմակատարները Սադրիջ, Սովաթ եւ Հավինոման աչքա աղպակույտին լրագրողներն իրենց տերերի երկու ամբաստանյալների տված հարցազրույցներից հետո լավ կլիներ լրեին։ Չնայած նրանք ծարոյում են վեցերորդ աստիճանի սատանայական ընտանիքին, որոնց անկարող եւ անզոր են ընդմանալ, միթե այդքան դժվար է հասկանալ, որ նրանց ամեն մի զառանցանքից հետո ժողովուրդը ձեր եւ ձեր տերերի նկատմամբ ավելի շատ է ատելությամբ լցվում։ Բարբա տարածքը դրամադրվել բակվին և հակարակը նրանք մեզ կամ ինչու պետք է սահմանազատումն ու սահմանագծումը կատարվեն խորհրդային քարտեզներով իսկ որ քարտեզով պետք է արվեր միգուցա դաշնակների 12000 քառակուսի կիլոմետր տարածքի քարտեզներով կամ դուք կարող եք միջազգային օրենջ առանջված որևէ քարտեզ դրամադրել لاف քրիներ դուք Ձեր երկու ազգադավ դաշինքները միացնեիք եւ անվանակոցեիք Արրուշ Արուշանյան դաշինք, որը ավելի ընկալելի կլիներ եւ Ձեր եւ ժողովրդի համար։ Արաչարկություն էս կարծում եմ check merge։ Սիրելի հայրենակիցներ, այսօր քան երբեք տարածաշրջանում շատ կարեւոր է ճանապարհների ապահովորդի հարցի լուծումը, նաեւ օթային ուղիների տարածաշրջանում պետք է հաստատել խաղաղություն, եղեք առողջ։ Մենք ժողովուրդն ենք՝ մեր երկրի։ Տեսեք քիչ առաջ ինչի արել Մանվել Գրիգորյանի ворթին Նիկոլ Փաշինյանի հանդեպ Այքես լուր։ Ինչպես բոլորը տեղյակ եք Մանվել Գրիգորյանի ընտանիքը, ինչով հիմա մեղադրում է Վարչապետ Նիկոլ Փաշինյանին հոր մահվան կապակցությամբ։ Նշվում է, որ նրանք առիթը բաց չեն թողնում Վարչապետին մեղադրելու համար։ Այսօր արդեն համացանցում տեղեկություն հայտնվեց, ըստ որի ըստ իքանության Վաղարշապատի բաժինը ստացվել գեներալ Մանվել Գրիգորյանի ворթու Ար아 Գրիգորյանի կողմից։ Facebook socialakan tsantsum katarvats Grarrman Tesapatchyan-a, vorumna Hayastani Hanrapetutyan varchapet Nikol Pashinyani hascein tsaner viravorank parunakogh artahaitutyunnere katarel. Ais masin haytnume Arravote, dzernarkvumen michotsarumner, Agrikoriyanin haytnaberelu ugvtsamp, nakhapatrastvumen Newtech. Adrebadzianinera khoshtangelyev galkhatelen 19 amia hay razmagyerun. Zgushatsum, hodvatsum dazhan nkaragrutyunner kan. Գերի ընկած ворթու գլխատված դին ստանալուց հետո Լուսինե Դարֆինյանի համար կյանքի գույները խամրելան առն միացավակ ներգաղգիկը որ սեպտեմբերի 14-ին կդառնար 20 տարեկան մայրը հերքին պատմել է որ իր որդու խոշտանգված մարմինը Երևանը տեղափոխվել այն Իքնաթիռով որը իբր դատարկ է եկել Երևան ապրիլի սկիզբներ երբ բաքվից գերիների հետևից գնացած Իքնաթիռը դատարկի եկավ այսինքն տարածված լուր որ սպանված գերիներն են բերել բայց պաշտոնական հայտնեցին թե գնացել դատարկի եկել մենք խառնվել էինք իրար Նորի ժահազանգեցինք եւ ապրիլի 19-ին հայտնաբերեցինք Գագիկիս 19-ամյա Գագիկ Մկրճան, Դին Մխիթար Հերացիում, հիմա քրեական գործ կահարուցված բոլոր ուղություններով, թե ինչու են ժամկետան ձին ցարայողին սپانել գերության մեջ եւ ուր է գլուխը Մայդան Անզամփե գնացել ճանաչելու ճանաչել Որթու Մարմինը ասում է, որ տղան դաժանաբար խոշտանգված է եղել։ Թևի կաշին քերթած կրծքավանդակի դանակի բազմաթիվ հետքեր, ոդքին հrazenային երկու վերք, գողերը լիովին ջարդված մարմնի վրա ալվածքի հետքեր են եղել։ Գագիկը եղել է գլխատված։ Լուսինենդիա герцог բժիշկին հարցրել է, արդյոք տղայի ներքին օրգանները տեղում են եւ ստացել բացասական պատասխան։